Հիմա մեզ հետ ներսում է մեր առաջին թողարկման հերոսը Էրիկ Կարապետյանը, Էրիկ ջան։ Ողջույն, ողջույն, ներսես ջան։ Շատ ուրախ եմ, սրտան շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Էս։ Անչափ շնորհակալ եմ, անչափ։ Ասենին նվեր եմ բերել։ Շնորհակալ եմ շատ։ Արդեն ջան, արդեն ջան, բարի գալուստ։ Իրականում սրտան շնորհավորում եմ մեկամյակը այս հաղորդման ատամնահատիկը լրիվ հաղորդումից ատամնել եմ թողնելու ձեզ արդեն մի տարեկան է որ մատդ բերանը տես կգծին իսկ ինչ ընտրեց ինչ է դառնալու այն որ ընտրում է չեն կարել չեն կարել վերջում է անելու վերջում արսենես ցնցա ես շատ ուրախ եմ աղանձը կլցնի շատ ուրախ եմ որ մեկ տարվա մեջ այն հաղորդումը որի առաջին հյուրերից մեկը եղել եմ ես հենց առաջինը ամենաառաջինը ամենաառաջինն է այն հաղորդումը այդ հաղորդումը դարձավ շատ սիրելի մեր հայ հերոսադիտողի համար ես շատ հաճախ տեսնում եմ նույնիսկ իմ այդ կատարումները հա ներսարի հաղորդման շրջանակներում որ եղել են փոքրիկ էքսպերիմենտը որ մենք արել ենք շատ հաճախ կիսվում են ինձ նշում են մարդկանց դուր է գալիս դա ես հույս ունեմ որ հաջորդ հաղորդումների ժամանակ ել ավելի հետաքրքիր բաներ կանենք այստեղ եւ ել ավելի կսկսեն սիրել եւ ընդհանրապես ժամանցային այս ֆորմատի հաղորդումները հիմա կարծում եմ որ շատ կարեւոր են մեր հերոստադիտողի մեր հայրենակիցների համար որովհետեւ լավ էմոցիաներ են պետք հարկավոր են իսկ դուք դա անում եք եւ շնորհակալություն քեզ ամբողջ թիմին, ATV-ի ազնագազմին բոլորին եւ իարքի ասեմ։ Շնորհակալություն շատ, Էր ջան, շատ շնորհակալություն եմ որ եղար մեր առաջին հյուրը, հա ու դու ճիշտ ես, մինչև հիմա մենք նույնիսկ երեք նախատոնական եթերում հիշել էինք, ամենալավ դրվագների մեջ էր քո այդ էքսպերիմենտը ու ես էլ հաճախ տեսնում եմ սոցցանցերում այդ կտորը մինչև հիմա մարդիկ գցում են։ Նոր եթերի շրջանում մենք վստահաբար քեզ եւս կտեսնենք ներսում։ Դե այդ մի հաղորդումն է, չէ՞, դրանից հետո այդքան էլ հետաքրքիր չի եղել։ Առաջինն է եղել։ Այդ հաղորդումն է միայն եղել այդքան։ Ես առասարակ քեզից հետո ուրիշ հետաքրքիր բան չեմ պատկերացնում։ Իրականում շատ չեմ խոսի, թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհավորեմ։ Նաեւ շնորհավորեմ երգով։ Բայց շատ երգի է, երգում, որը ուզում եմ, ոչ գիտեմ, բայց երգել է հաստատ շատ երգի։ Նվիրել Ներսարի նախ հանձնակազմին հանձինս իմ շատ սիրելի նանային։ Ահա։ Դուք հասկանաք։ Մենք գրկում ենք նանային, քեզ ասում ենք շնորհակալություն։ Այո։ Եվս մեկ անգամ նաև նրա համար, որ այսօր եկել ես նաև մեզ շնորհավորելու, շնորհակալություն շատ։ Շնորհակալություն։ Վայելում ենք Էրիկ Կարապետյանի կատարումը հենց հիմա ներսում բոլորս միասին։ Yeah.
հասկացել վարսապես, որ սերը իմ մուսերը նրա իր արամար է։ Շարնակում ենք տոնական ներսարգիշերային շոուն և մեծ հետ ներսում է հենց իմա։